1959 թվական, սեպտեմբեր, մոտ մեկ ամիս շրջեցի ես Ղարաբաղում, Եղամարտակերտի Մարտունու Հադրութի շրջաններում, այցելեցի հուշարձանները, տեսա Գանձասարը, հայ ճարտարապետության այդ հազվագյուտ գլուխգործոցը. Հսկա, զանգվածեղ, քանդակազարդ, չորս կողմը ձոր ու անդունդ, և այդ ձոր ու անդունդի միջից բարձունքնի վեր ծառս եղած, գմբետները տեգերի պես երկինք խրած, շրջակա լեռնաշխարը անխոնջ պահակողի կեցվածքով, և այն ու ամենայնիվ կերված, զանգերը լրաց լալկված, ցավը ներս արած, ինչպես իր ժողովուրդը, Ղարաբաղյան հայությունը, որ հայոց երկարուձիգ պատմության մեջ հայտնի է իր քաջությամբ, իր հողն ու ինքնությունը ամենից երկար պահողի համբավով ու միայն խորհրդային ժամանակներում կրկնակի լծի տակ կրացած, վախվորած, մի համարձակ խոսք ասելիս չորս կողմը նայող. Իսկ հապագոմերի վերացված, երկրաբանական հետազոտությունների պատրվակով այս ու այն մասը պայթեցված, հազի ոտքի վրա մնացած վանքերն ու եկեղեցիները, կողերը ջարդած խաչքարերը, կրնատ կամուրջները, չեմ կարողանում մոռանալ խութ հավանքը, հարյուրամյակներ ապրած և օրծերության ստորացված մի անկյուն նետված այդ ալեհերին, ծնկներն ի վար թաղված գումախպի մեջ, զանգակ լեզում պոկված կտրված, նահամր ու անոքնական նայում էր մեզ, իրեն այցի եկած ազգականներին։ Եվ իր փոխարեն խոսում էին պատերն ի վար քանդակված արձանագրությունները, օգնություն աղերսում մեզանից։ Անկարող անարձագանք թողնելու այդ աղերսը, ես նամակ գրեցի Ադրբեջանի գիտությունների ակադեմիայի նախագահին։ Հարգելի ընկեր Մամեդալիև, գրում է ձեզ հայ բանաստեղծուհի Ստալինյան մրցանակի լաուրեատ, ՍՍՀՄ գրողների միության վարչության և Հայաստանի գրողների միության նախագահության անդամ Սիլվա Կապուտիկյանը։ Այս աշնանը ես եղա Լեռնային Ղարաբաղում, ծանոթացա մարզի տեսար ժամվայրերին և ճանապարհին այցելեցի հին հայկական հուշարձան խութավանքը, որը հիմա գտնվում է ադրբեջանական սովետական սոցիալիստական հանրապետության տարածքում, Ստեփանակերտից իստի սուտ անող ճանապարհի վրա։ Պատկերը, որ բացվեց իմ դեմ, ինձ խորապես հուզեց։ Ես ուզեցի այդ մասին իսկույն գրել Լիտերատուրնայա գազետային, բայց հետո այդ մտքից ետ կանգնեցի և որոշեցի նախ դիմել ձեզ, հուսալով, որ դուք թույլ չեք տա, որ գործը ստանա միութենական հնչեղություն։ Այնինչ տեսա խութավանքում, գերազանցեց իմ բոլոր պատկերացումներին։ Բոլոր խուցերը, որ որոշակի պատմական արժեք են ներկայացնում, զբաղեցրել է կոլտնտեսությունը։ Այնտեղ կամ մարդիկ են ապրում, վատ է, որ կոլտնտեսականները ապրում են խուցերում, կամ վերենացվել ծխախոտի չորանոցների։ Բայց ամենից վրդովեցուցիչն այն է, որ վանքը ավելի քան հազարամյա ճարտարապետական հուշարձան, մարդկային ձեռքի ակնառու ստեղծագործություն, որը պետք է արժանանար գիտնականների և տուրիստների ուշադրությանը, ահա այդ հուշարձանը ծառայում է որպես գոմ։ Հատակին մետրանոց հաստությամբ խտացած թրիկ է, ամբողջ խոնավությունը ներծծվում է կառուցվածքի հիմքերի մեջ, տարածվում առանց այն էլ քայքայված պատերն ի վեր, սպառնալով վերջնականապես փլեցնել։ Մի խոսքով հարկավոր է տեսնել սեփական աչքերով, որպեսի հնարավոր լինի պատկերացնել այս տխուր, ես ջանում եմ խուսափել խիստացականներից, տեսարանը։ Տեսարան, որը պատիվ չի բերում ոչ ձեզ, ոչ Ադրբեջանի գիտնականներին, գիտության և արվեստի արժեքը հասկացող մարդկանց, ոչ էլ այն հայերին, որոնք մեր սովետական ժամանակներում տեսնում են ամենը և լռում։ Ես վստահ եմ, որ այս նամակը ձեզ անտարբեր չի թողնի և մենք հավանաբար շուտով լուր կստանանք ձեր շտապ ձեռք առած միջոցների մասին, որոնք վերջ կտան պատմական արժեքների հանդեպ ցուցաբերած անխոհեմ արհամարանքին։
Ես հույս ունեմ, որ խութհավանքը կառնվի պետական պաշտպանության տակ, որպես ճարտարապետական արժեքավորագույն հնություններից մեկը։ Հարգանքներով, Սիլվա Կապուտիկյան։ 1959 թվական, հոկտեմբեր, Երևան։ Դա դիվանքը կոչվում էր նաև խութհավանք, քանի որ կառուցված էր խութի, բլրի վրա։ Բավական ուշացումով Մամեդալիևից ստացվում է ցինիկ, հայկական ժառանգությունը սեփականողի լկտիությամբ գրված մի պատասխան։ Սակայն դատելով նամակի վերջին տողերից, հասկանում ենք, որ վանքն ի վերջո ազատվում է աղտեղությունից։ Ինձ թվում է, և ես կարծում եմ, կհամաձայնեք ինձ հետ, որ հազիվ թե կարելի է գտնել որևէ ոչ կանխադրամադրված մարդու, որը լրջորեն կարող է ենթադրել, որ այս կամ այն ժողովուրդը ընդունակ է դիտավորյալ չպահպանել իր հայրենիքի հողի վրա գտնվող պատմական հուշարձանները, իր և իր հայրենիքի պատմության պերճախոս վկաները։ Վերջում ուզում եմ հայտնել ձեզ իմ երախտագիտությունը նրա համար, որ դուք պարտք համարեցիք ժամանակին տեղեկացնել մեզ այս իսկապես աննորմալ պայմանների մասին, որոնց մեջ պահվում է միջնադարի արժեքավոր պատմական հուշարձանը – խոտավանքը։ Հարգանքներով, Մամեդալիև։ Դեկտեմբերի 7, 1959 թվական։ Սիլվա Կապուտիկյան, Էջեր, փակ գզրոցներից։